Ինչ անակնկալ։ Երեք նա կանգնած էր իր ամբողջ կանաչ հասակով։ Իսկ այսօր իմ տան առջև տարածվում է քաղաքային մի փոքրիկ, շատ փոքրիկ բուրակ, այնպես, որ երբ էլ նայում եմ լուսամուտից, տեսնում եմ նրա ջահել 4-5 տարեկան ծառերը, ապա մյուս թփերը, կանաչներն ու ծաղիկները։ Բուրակը նոր է իր ավազաններով, ցայտաղբյուրներով և երկար նստարաններով։ Ամառն այդտեղ լինում են բազմատեսակ ծաղիկներ, թփեր։ Բայց ինձ ավելի գրավում են ծառերը, որ շուտ բացվում են ու տերևաթափվում։ Չինական ակացիաները, կովկասյան լայնատերևիները և մյուս ստվերոտ ծառերը։ Մանավանդ եղևնիները, որ ձմեռն անգամ կենթանի են պահում բուրակը իրենց մշտադալար կանաչով։ Ուղիղ լուսամուտից առաջ աճում բարձրանում էր մի մարդահասակ եղևնի։ Ամեն առավոտ և առհասարակ ամեն ժամ, երբ մոտենում էի լուսամուտից, իմ առաջին հայացքն ընկնում էր դրա վրա, և նա ասես ժպտում էր ինձ իր կանաչ հանդերձներով, ժպտում էր մանավանդ ձմեռը։ «Տեսնում ես», կարտես ասում էր նա, «ես ցրտից չեմ բախենում, կանաչ հանդերձներս չեմ փոխում»։ Նայելով նրան, ես նույնպես ժպտում էի, որ նա իրոք հերոս է, իրոք պահպանում է իր կանաչները և չի վախենում ոչ քամուց, ոչ ձյունից, ոչ ցրտից, ու ինձ համակում էր մի ուրախ, մի հպարտ զգացում։ Այ ինչպես պետք է լինել։ Եվ ձմռան ցուրտը, բուքը սարսափելի չէին թվում ինձ։ Ահա ինչպես է դիմանում այս փոքրիկ ծառը։ Ոչ միայն դիմանում, կանաչների հետ դարան է պահում իր սրտում ու չի ընկճվում բնավ։ Աշխարհին նայում է միշտ ուրախ, միշտ զվարթ, ու փոքրիկ ծառը դառնում էր ինձ սիրելի, այնքան սիրելի, որ թվում էր հարազատ, և ուզում էի, որ նա մնա միշտ այդպես լավ ու խիզախ։ Բայց այսօր, այս առավոտ, երբ նոր զարթնած սովորականի պես մոտենում եմ լուսամուտից, եղևնին չկա։ Թվում է ինձ ուրիշ կողմ եմ նայել և դիտում եմ ավելի ուշադիր։ Այո, նա իմ կանաչ մարդահասակ եղևնին չկա։ Նրա տեղ մնացել է սղոցով կտրած բունը, գետնից մի թիզ բարձր, մի քանի փոքրիկ ճյուղեր գետնին կպած։ Այո, բունը, և նա այժմ սպիտակին է տալիս մի կլոր պղնձեա 5 կոպեկանոցի չափ։ Ինչ է պատահել։ Ու նայում եմ իրարից հեռու տնկված եղևնիներին, նրա հասակակից եղևնիներին։ Նրանք կանգուն են, ինչպես միշտ կանաչազգեստ, կատարները խրոխտ վեր պարզած։ Իսկ իմ եղևնին, ո՞ւր է իմ եղևնին, ո՞վ է կտրել նրան և ինչու։ Մտածում եմ ու գտնում հանկարծ, ահ, վաղը նոր տարի է, կտրել տարել են տոնածառ սարքելու, ու միտքս գնում է կտրող տանողի տունը։ Ինչպես է զգում նա այդ ծառի առաջ, ծառ, որին զրկել է կյանքից, գողացել մի քանի օր ուրախանալու համար։ Իսկ ձեռատի ծառը, որ տարին բոլոր ուրախացնում էր ամենքին, հիմա 4 պատերի մեջ մեռնում է զարդարված։ Եվ քանի հազարավորներ այդպես, միթե ամեն ուրախություն լինում է մի զոհի գնով։